ողջ իմ սիրելիս։ Խոսկերգնքի ցավորտաշարի մեջ շարունակում ենք միասին խորհել իմաստության մասին։ Երկրորդ գլխի 10-րդ համարը ասում է. «Որովհետև իմաստությունը քո սիրտը կմտնի, եւ գիտությունն ախորժելի կլինի քո հոգուն»։ Տերը տալիս է իմաստությունը, եւ դրա մասին խոսեցինք երեք, եւ այսօր մենք պիտի խոսենք դրա մասին, որ իմաստությունը մտնում է մեր սրտի մեջ։ Երբ որ Տիրոջից մենք իմաստություն ենք ստանում, այդ իմաստությունը մտնում է մեր սրտի մեջ։ Տեր Հիսուսը սովորեցնում է, որ սրտից են ելնում տարբեր մտքերը, եւ մեր խոսքերը սրտից են բխում։ Երբ որ այդ սիրտը լեցուն է իմաստությունով, ուրեմն նաեւ մեր խոսքերը իմաստուն կլինեն, աստվածահաճոյք կլինեն։ Այդ խոսքերը կփառավորեն մեր աստծուն։ Իմաստությունը քո սիրտը կմտնի։ Եկեք աղակենք Տիրոջը, որպեսզի իր երկնային եւ վերին իմաստությունը լեցնի մեր սրտերի մեջ, որպեսզի արմատավորվի իմաստությունը մեր սրտի մեջ, եւ մեր ամեն մի քայլը, ամեն մի խոսքը, ամեն մի որոշումը լինի առաջնորդվելով աստծուց տված իմաստությունով։ Amen.